Ռուստավի երկու հեռուստաընկերությունը նոր սեփականատերունի Գերագույն դատարանի որոշմամբ հեռուստաընկերության սեփականության իրավունքն անցնում է Քիբար Խալվաշին։ Վճռի հրապարակումից հետո ընկերության աջակի ցուցարարները հեռուստաընկերության բակում բողոք են սկսել ակցիան շարունակվել է ողջ գիշերվա ընթացքում։ Նիկա Գվարամյան առաջարկում է նոր սեփականատիրոջը վաճառել հեռուստաընկերությունը։ Միջազգային դիվանագետները մտահոգված են Ռուստավի երկուսի գործով ընդունված որոշմամբ, այն համարելով փաստացի երկրում ընդդիմադիր ձայնի սահմանափակում։ Ռուստավի հեռուստաընկերության դերևս գործող ղեկավարությունը հայց է ներկայացնելու մարդու իրավունքների Եվրոպական դատարան։ Ընդդիմադիր Միացյալ Ազգային Շարժումը Ռուստավի երկուսի հարցով հանդիպումներ է անցկացնում իրենց համախոհ քաղաքական ուժերի հետ։